ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցմամբ քննարկում ենք Տիկին Հերիքնաս Տիգրանյանի հետ համատեղ հեղինակած նախագիծը հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխությունների հետ կապված։ Շատ համառոտ հիշեցնեմ բովանդակությունը։ Ըստ էության հանրաքվեի հետ կապված չէ ուղղակիորեն փոփոխությունները։ Հանրաքվեի մասին սահմանադրական օրենքով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, նախատեսված է մեխանիզմ, որի միջոցով քաղաքացիները բավարար քանակով ստորագրություն հավաքելու դեպքում կարող են իրենց ցանկացած օրենսդրական նախաձեռնությունը պարտադիր կարգով բերել ազգային ժողովի օրակարգ։ Սահմանադրությամբ ստորագրությունների թիվը ֆիքսած է 50,000, և դա այն հոդվածն է, որը փոփոխման ենթակա է բացառապես հանրաքվեի միջոցով։ Հետևաբար մենք որևէ կերպ ազգային ժողովում դա փոփոխություն ենթարկել չեն կարող։ Սա ինչի է մտածում, որտեվ առաջին ընթերցման քննարկումից հետո բազմաթիվ լրատվամիջոցներ հավանաբար սխալմամբ, չեմ կարծում այնտեղ մտայնություն կար, հուսով եմ, որ մտայնություն չկար, սխալ տեղեկատվություն տարածեցին, թե իբրև նախաձեռնությունը վերաբերում է ստորագրությունների թվին։ Ստորագրությունների թիվ այն է 50,000-ը, փոփոխման ենթակա չէ։ Կան այլ պայմաններ, որոնք սահմանված են արդեն ոչ թե սահմանադրությամբ, այլ սահմանադրական օրենքով։ Այն է, թե քանի հոգի կարող են նախաձեռնել, որպես նախաձեռնող խումբ հանդես գալ և գրանցվել կենտրոնական ընտրական հանձնաժողովում, որից հետո այդ կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքում արդեն բացվում է ստորագրահավաքի համար նախատեսված կայքեր, որի միջոցով կարելի է նաև էլեկտրոնային ստորագրություններով հավաքել։ Այս նախաձեռնությամբ մենք կրկնակի նվազեցնում ենք այն մարդկանց թիվը, որոնք անհրաժեշտ են այդ նախաձեռնությունը գրանցելու համար, ինչպես նաև երկարեցնում ենք ժամանակահատվածը ստորագրությունները հավաքելու համար։ Ընդհանուր տրամաբանությունը հետևյալն է. շատ կարևորելով քաղաքացիների մասնակցությունը Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգում, այդ թվում նաև պետական կառավարման ոլորտում և ընդհուպ մինչև իրենց նախաձեռնությամբ օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալու իրավունքը հարգելը, այս քայլով մենք փորձում ենք եւս մի խթան ներդնել ուղիղ ժողովրդավարության հետ կապված եւ հնարավորություն տալ քաղաքացիներին ավելի հեշտ պայմաններում, հեշտացված ընթացակարգով հանդես գալ նման նախաձեռնությամբ։ Իմ անձնական տեսակետը, որը մեծապես ձևավորվել է միջազգային փորձի հիման վրա, այն է, որ կանոնակարգումները, որ մենք ունենք մինչև այս պահը, բավական սահմանափակող են։ Սահմանափակող են թեորիայի քանակի առումով, նույն 50,000 ստորագրություն հավաքելու համար պահանջվում է 45 օր։ Սահմանափակ է նաև այն առումով, որ թե ինչպես են գրանցում նախաձեռնությունները, հետևաբար մենք փորձեցինք այս փոփոխությունը իրականացնել այս փուլում, քանի դեռ սահմանադրական հանրաքվեն մեծ սահմանադրական փոփոխությունը փաթեթը տեղի չի ունեցել, և եթե կուզեք այսպես մի սիգնալ ուղարկել մեր քաղաքացիներին և հեշտացնելով հնարավորությունը, որով իրենք կարող են օրենսդրական նախաձեռնություն բերել ազգային ժողովի օրակարգ և նույն այն ընթացակարգով, ինչ որ մենք պատգամավորներս կամ կառավարությունը օրենսդրական նախաձեռնություն է ներկայացնում, գալ էստեղ ազգային ժողովը ներկայացնել իրենց նախաձեռնության էությունը։ Որպես ամփոփում ասեմ, որ այս նախաձեռնության փիլիսոփայության հիմքում քաղաքացիների ներգրավումն է, նրանց նկատմամբ վստահությունը և նրանց սեփական երկրի կառավարմանը մասնակցելու հնարավորությունների ընդլայնումը։ Շնորհակալություն։